Աչքերս դեպի քեզ բարձրացրի Տեր, դու որ բնակվում ես երկնքում, ինչպես ծառաների աչքերը իրենց տերերի ձեռքին, ինչպես աղախնի աչքերը իր տիրուհու ձեռքին, այնպես էլ մեր աչքերը ուղված են քեզ, Տեր Աստված մեր, մինչև որ գթաս մեզ, գթա մեզ Տեր, գթա մեզ, քանզի բազում արհամարանքներ կրեցինք, մեր հոգիները անչափ լցվեցին, մեզ անպատվողների նախատինքներով և անբարտավանների անարգանքով։